Սիրելիներ ջան, բարի լույս Բերձորից եւ թերևս ցավոք վերջին բարի լույսը Բերձորից։ Հայտնում ենք Բերձորի փողոցներով։ Բերձորը տխուր, վիրավոր, լքված։ Սպասում են նոր ճակատագրի, դառը ճակատագրի հետ առնչվելուն։ Քիչ առաջ անցանք Բերձորի գրադարանի մոտով, որտեղ ժամանակին քաղաքի բնակիչները եկել են, կարդացել են, հաղորդակից են եղել բարձր արվեստի հետ, իսկ այսօր այդ նույն գրադարանում փլատակներ են։ Սա Բերձորի ատամնաբուժարանն է, որտեղ մարդիկ կարողացել են վերականգնել իրենց ժպիտը և նոր փայլ հաղորդել իրենց ուրախ դեմքերին։